Vor kurzem habe ich erfahren, dass ich in Armenien eine Schwester habe. Diesen Film widme ich ihr, da es schön ist, Geschwister zu haben, egal wo sie geboren und aufgewachsen sind. Это наше семейное дерево? Да, Магиджан, это мой амбохт, он там не концарна. А где я? Ду, айстер, это покрик тереви меч. Маргарита. А ты? Yes, айстер, или покр тереви меч. Маги, мы пра-пра дедушкан, харуцюнна, воре хэнце шчугыца артен, инкунецеля երկու տղա, բենիկ ու գրիքորը, քո պրադեդուշկան ու իմ պրադեդուշկան իրար հարազատ եղբայրներ են եղել։ Այս տոհմածառը պատրաստել է իմ պապիկը, ու հետաքրքիրը այն է, որ աղջիկներին ինքը պատկերացրել է տերևի տեսքով, իսկ տղաներին պատկերացրել է տես այստեղ կտեսնես, ճյուղի տեսքով։ Աղջիկները, որ ամուսնանում են, արդեն կորցնում են իրանց արմատները, ամուսնանում են ու ուրիշի ամուսնու ազգանունն են վերցնում, իսկ տղամարդիկ ավելի զարգացնում են տոհմածառ ու ավելի երկարում է ճյուղը։ Մագիտես, դու գերմանացի ես, ես հայ եմ ու երկուսս էլ 5-րդ սերնդից ենք։ Հայաստանում դու համարվում ես իմ քույրիկը, որովհետև քո պրադեդուշկան իմ պրադեդուշկան իրար հարազատ ախպեներ են եղել, բայց ես չգիտեմ Գերմանիայում ես ձեզ ինչ եմ համարվում։ Գերմանիայում вообще даже что моих кузенов вообще никого не знаю. Просто не могу на имя Карин, лишь нам папаис. Я за эту тарекану, наверное, вот папаин кофцеля. А мне вот с гачаву цунена, но я с пихамапес чем еще. Да, я понимаю, мой дедушка тоже умер, когда моему папу было 2 годика на войне, и у него точно так же. Пасэля порцэ, а вот и ты с папая. Хама папаин помарсэля. Я там побыла с мочей лень, но никогда не видел там никогда. Никого не врая мнацэл, и рак рпанец. Ես Մարգարիտա իրականից ես է եղել սովետականության ժամանակ, ես Պապիրոսը Կոսմոս։ Այ, ես մենք ենք։ Հա, ես Իրանք։ Ես եսը, ես Գորնը, ես Տաթևնը, այ, ինչ լավն եմ եղել ես։ Ես էլ աղոտքներնա, ես էլ հետաքրքիր բանա, ես ուրեմն Շուշիի բերդում, այս հենց գերիները սենց բան են սարքել, ու իրանց սենց երակները կտրել են, որ ավելի լավ է իրանք իրանց ձեռքով իրանց սպանեն, ինքնասպան լինեն։ Պատերազմը շատ վատ բան է, շատ, շատ։ Ես կուզեի, որ աշխարհում բոլոր բալիկները միշտ խաղաղ ապրեն, կապույտ երկինք լինի, ձեր աչքի գույնի նման կապույտ, կապույտ սիրուն։ Ոպաս լավ գիտար է նվագում, շատ լավ, ցավոք ես չեմ լսել, նույնիսկ ինտերնետային կայքում պապայց երգերից մեկը կա, ես առաջ անգամ որ լսեցի, մամային ասում, մամ ես իրոք պապայի ձայնը, շատ հայտնի երգեր կատարում, շատ հայտնի խմբի երգեր կատարում անգլերեն ձայն լեզվով, ինքը շատ շատ սիրել արվեստը, երաժշտությունը, ու միանգամից երաժշտությունից արվեստից փոխվեց դեպի պատերազմը, բոլորը զարմացել են իր ընկերները։ Եթե կուզես կգնենք Ղարաբաղ, այնտեղ շատ ծիրություն կա։ Wie merkwürdig doch unsere Welt ist, wenn es nur einen Himmel für alle gibt. Warum teilen die Menschen dann die Erde und kämpfen um sie? Wie schön, dass noch niemand den Himmel teilen kann. Sonst könnten die Schwalben nicht so frei fliegen
Und wer weiß, vielleicht gäbe es sogar deutsche Vögel, armenische Vögel, französische. In diesem Kloster gibt es eine Wand. Man nennt sie die Wand der Wünsche. Denn es gibt eine Sage. Wer es schafft, an dieser Wand vorbeizugehen, ohne herunterzufallen, dem wird ein Wunsch erfüllt. Meine Schwester war die Einzige, die es schaffte. А что ты загадала? Liebe Schwester, ich habe es nicht geschafft, an der Wand vorbeizugehen. Aber ich habe mir gewünscht, dass alle Menschen verstehen, dass wir alle längst Geschwister sind.